Ողջույն, եթերում կրկին հայ միտքն է։ Սևան Ստարտափ Սամիտը հայտարարել է ակսելերացիոն ծրագրի մասին։ Ներդրումային ֆոնդը կկազմի 100 000 դոլար։ Նշեմ, որ այս տարի ևս Հայաստանում կանցկացվի Սևան Ստարտափ Սամիտը։ Կազմակերպիչները ակնկալում են հյուրընկալել ավելի քան 1000 ձեռնարկատերերի աշխարհի տարբեր երկրներից։ Սպասում է, որ շուրջ 30 ստարտափ կստանա դրամական մրցանակներ։ YouTube-ը մշակել և գործածել է երաժշտական հիտշքերթներին նվիրված ծառայություն, որը հասանելի է նաև Հայաստանում։ Այն ցույց է տալիս օգտատերերի շրջանակում ներկա պահի առավել վարկանիշային երաժշտական կատարումները։ Այն բաղկացած է 3 բաժնից՝ լավագույն կոմպոզիցիաները, լավագույն կատարողները և լավագույն տեսահոլովակները։ Microsoft-ը պատրաստում է թողարկել պատին ամբրացվող Surface Hub համակարգիչների երկրորդ սերունդը։ Սարքը հավաքվում է մեծ էկրաններից, այն նախատեսված է կորպորատիվ օգտագործման համար և աշխատում է Windows 10-ի վրա։ Համակարգիչը վերարտադրում է 4K Plus որակի վիդեո և կարող է տեղադրվել թե հորիզոնական, թե ուղահայաց։ Այս շաբաթ ներկայացվեց շատերի կողմից այդքան սպասված OnePlus 6-ը։ Ավանդաբար միջոցառումից առաջ հեռախոսի մասին հայտնի էր գրեթե ամեն ինչ, նույնիսկ արտաքին տեսքը։ Նորույթը ստացել է Snapdragon 845 պրոցեսորը, 6 կամ 8 GB օպերատիվ և 64, 128 կամ 256 ներքին հիշողություն։ Կրկնակի մոդուլային տեսախցիկը 16+ 20 մեգապիքսել է, օժտված է օպտիկական կայունացմամբ։ Ճակատային տեսախցիկը 16 մեգապիքսել է։ Սմարթֆոնի նվազագույն արժեքը 529 դոլար է։ Հայաստանում վերջին տարիներին արցանց տաքսի ծառայությունների իսկական բում է նկատվում։ Ընդ որում հավելվածներ են ստեղծում նաև այն ընկերությունները, որոնք տարիներ շարունակ աշխատել են ավանդական եղանակով։ Հայկական GG U-Taxi-ն նրան շարքին 2016 թվականին ավելացավ նաև ռուսական Yandex-ը։ Տպավորություն կա, որ այս բրենդը ուղղակի կմաքրի շուկան ձերբազատվելով մրցակիցներից, սակայն գործնականում այլ պատկեր ունեցանք։ Добро пожаловать в Яндекс Такси. Ինչ թվում ձեր հերոսը համար է գրեք։ Yandex-ի վարորդ տեսականորեն կարելի է դառնալ կես ժամում, եթե դուք իհարկե համապատասխանում եք սահմանված չափանիշներին։ Դրանք ստանդարտ են առցանց տաքսի ծառայության համար. Քաղաքի գերազանց իմացություն, բարվոք վիճակում գտնվող մեքենա և ցանկություն աշխատել սպասարկման ոլորդում։ Yandex Taxi-ն Հայաստան մուտք գործեց 2 տարի առաջ, այն ժամանակ առցանց տաքսների շուկան բավականին ազատ էր, բաց այդ առաջատարը հայկական GG-ն էր և ռուսական բրենդը շատերի կարծիքով կարող էր բացասական ազդել տեղական նախագծի վրա։ Իրավիճակն էլ ավելի լարվեց, երբ հայտնի դարձավ սահմանված սակագինը, համաձայն որի առաջին 2 կիլոմետրի արժեքը 100 դրամ էր, ինչպես նաև հաջորդող յուրաքանչյուր կիլոմետր, այսինքն փաստացի վերածվում էր մինիմալ հասկացությունը։ Մեկնարկից որոշ ժամանակ անց Yandex-ի համակարգում հայտնվեցին բավականին շատ վարորդներ և ընկերությանը հաջողվեց ապահովել Մարիաքաղաքի լուրջ ծածկում։ Yandex-ի վարորդները այնքան շատ էին, որ օգտատերը մեքենային կարող էր սպասել առավելագույնը 5 րոպե։ Դրա հետ մեկտեղ առաջացան խնդիրներ որակի հետ, օրինակ վարորդը ավանդաբար կարող էր մանր չունենալ, ինչի մասին էլ հաճախորդին հպարտ կհայտարարեր երթուղու ավարտին։ Սակայն, ինչպես հաճախ է լինում, ժամանակն ամեն ինչ տեղը դրեց, Yandex-ը սկսեց որակի բարելանման վրա աշխատել, մրցակիցներն էլ ոչ միայն չանետացան, այլ հակառակը, ավելացան։ Yandex-ի որակի, ինչպես նաև մրցակիցների մասին, մեր հարցազրույցում։ Մուշեղ, մի քանի տարի արդեն Yandex-ը գործում է Հայաստանում, այս պայդրությամբ ինչ արդյունքներ ունեք։ Yandex Taxi-ն իր միջազգային զարգացումը սկսել է Հայաստանից, Երևան քաղաքից, և Երևանը օրինակ է ծառայում, այնքան լավ էր ամեն ինչը, որ օրինակ է ծառայում մնացած բոլոր երկրներին
և քաղաքներին։ Մի փոքր ավելի մանրամասնորեն, չգիտեմ, թվերը կարող ենք բաց թողնել, հասկանում եմ, որ դա գաղտնի է։ Այսօր 10 երկրում ենք արդեն աշխատում, 300 քաղաքից ավել, բայց Հայաստանը միշտ կմնա մեր համար յուրահատուկ, շատ հարազատ և առաջատար շուկաներից մեկը։ Գործում ենք արդեն 14 քաղաքում, Խափանից Գյումրի։ Ինչ առանձնահատկություններ եք գրանցել դուք ձեզ համար հայկական շուկայի վերաբերյալ։ Ես ենթադրում եմ, հայկական շուկան տարբերվում է օրինակ ղազախական շուկայից։ Հայերը ավելի աշխատասեր են միանշանակ, և հայ վարորդները շատ ավելի շատ են աշխատում քան մնացած երկրներում։ Մոտավորապես քանի վարորդ կա այս պայդրությամբ։ Մենք չենք բացահայտում այդ տվյալները, բայց շատ-շատ տասնյակ հազարներ ունենք գրանցված։ Մի քանի այսպես սուր հարցեր կան, որոնք որ կցանկանայինք տալ Yandex-ի պարագայում, առաջինը որակի հարցներ։ Անկեղծ ասեմ, որ երբ որ Yandex-ը եկավ հայկական շուկա, որոշ ժամանակ անց որոշ օգտատերեր քննադատեցին Yandex-ին որակի առումով, նշելով, որ այնտեղ վարորդների հետ խնդիր կար, մեքենաների հետ խնդիր կար։ Դուք այդ բողոքները արդյոք դիտարկել եք եւ ուսումնասիրել եք, եւ արդյոք համաձայն եք, որ որակի առումով միգուցե Yandex-ը… Իհարկե համաձայն ենք, մենք այդ խնդրի մասին գիտենք, եւ Yandex-ը դա սովորական տաքսի ծառայություն չէ, դա ծառայություն է, որը միացնում է տեղական օգտատերերին, տեղական վարորդների, մեր գործընկեր տաքսապարկերի վարորդների հետ։ Եվ քանի որ մենք երևի ամենամեծ on-line ծառայությունն ենք Հայաստանում, ամբողջ շուկայի խնդիրն է դա, կարելի ասել, եւ մի օրում հնարավոր չի դա փոխել։ Մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, ստեղծել ենք նոր սակագին ստանդարտ, որտեղ ընտրում ենք շատ խնդրորեն, անհատական մոտեցում ենք ցույց տալի, ընտրում ենք լավագույն վարորդներին եւ լավագույն մեքենաները։ Ամոթել է ասել, բայց նույնիսկ հոտ ենք քաշում սրահից, որ համապատասխանի։ Սակագին սահմանելիս ինչ սկզբունքով եք առաջնորդվել։ Երբ որ դուք եկաք շուկա, երբ որ հայտնի դարձավ, որ Yandex-ը աշխատելու է 200 դրամով, շատերը մեղադրեցին, որ դա փորձ է մրցակիցներին վերացնելու։ Ինչ կարող եք ասել։ Ոչ, մենք ողջունում ենք մրցակցությունը, եւ ասեմ ավելին, մեր գալուց հետո Հայաստան նոր տաքսի ծառայություններ են on-line ի հայտ եկել, եւ շատ հաջողակ են իրանք, կարելի ասել, օրինակ U-Taxi-ն, որը մեր գալուց մոտ 1 տարի հետո սկսեց աշխատանքը Երևանում, եւ մենք տեսնում ենք, որ հակառակը մենք նպաստում ենք շուկայի զարգացմանը, թափանցիկացմանը, եւ մրցակիցները շատանում են գնալով։ Ինչ կախված է գնային քաղաքականության հետ, մենք պետք է հասկանանք, որ կիլոմետրը 100 դրամ է եղել Երևանում շատ շուտվանից, եւ հիմա էլ է շարունակում մնալ, դա մենակ մինիմալի մասին է հարցը։ Մենք կարողանում ենք ինքնաժեքը մինիմիզացնենք մեր տեխնոլոգիաների հաշվին, որտեղ մենք ունենք Yandex կարտեզներ, Yandex Navigator, դրանք մեր ապրանքներն են, եւ կարողանում ենք նույն վարորդին, ասենք մի ժամվա մեջ, հնարավորություն տալ 3-4 պատվեր կատարելու։ Այսինքն, եթե ինքը կես ժամ կարող է սպասի փողոցում, մի սպասարկի, մի հաճախորդի, տանի մի երթ կատարի 600 դրամ մինիմալով, մեր մոտ մի ժամվա մեջ նա կարող է 3-4 կատարի եւ ավելի շատ գումար վաստակել։ Այս պայդրությամբ Yandex Հայաստանը շահութաբեր է։ Իհարկե։ Նու շահութաբերի նկատի ունենք, մենք շատ մեծ գումարներ ենք ներդրել Հայաստանի քարտեզները ստեղծելու համար, այսօր Երևանում ամենալավ քարտեզն է մեր մոտ, ստեղծել ենք այս կենտրոնը, եւ ահագին ուրիշ աշխատանք ենք արել կապված Navigator-ի բալային համակարգի հետ, խցանումների հետ կապված։ Ինձ թվում է, ինչ որ մի օր այդ գումարները պարզապես բարեգործական ընկերություն չենք, դրա համար սկսվելուց մինչև այսօր դժվար է ասել շահութաբեր ենք թե չէ, բայց հենց այսօրվա դրությամբ իհարկե մենք ինչ-որ մաքուր եկամուտ ունենք աստորեն։ Ունենք, այո։ Հա, ռազմավարության մասին զարգացման, վստահ եմ, որ ռազմավարություն կա, մի փոքր փակագծեր կբացեք, թե ինչպես է պատրաստվում Yandex-ը զարգանալ Հայաստանում։ Մենք ուզում ենք որակը բարձրացնել, ավելի ապահովել, ավելի լավ որակ, մենք ուզում ենք, որ մեքենաների որակը բարձրանա, մենք ստեղծել ենք Ագբա Լիզինգի հետ համատեղ եւ Renault ընկերության հետ համատեղ
լիզինգային ծրագիր մեր գործընկերների համար, որ իրանք թարմացնեն իրանց մեքենաները, հնարավորություն ստանան այն ձեղչերը, որոնք մենք կարողանում ենք ստանալ այդ մեծ ընկերություններից, տրամադրել ենք մեր գործընկերներին, որ իրանք նոր ավտոմեքենաներ գնեն և Երևանի փողոցներում ավելի շատ նոր և նոր և ավելի ապահով մեքենաներ լինեն։ Ուզում ենք տարբեր տեղերում մենք ունենք ապահովագրություն և վարորդի և ուղևորների, ուզում ենք Հայաստանում էլ դա մոտակա ժամանակներում անենք, ապահովագրենք։ Եթե դիտարկենք ընդհանուր հայկական շուկան, ինչ կարող եք ասել մրցակցության առումով, հագեցվածության առումով։ Դե մրցակցությունը համապատասխան է, հայերը աշխատասեր ժողովուրդ են, շատ խելոք ժողովուրդ են և մենք տեսնում ենք այդ մրցակցությունը, ոնց ասացի նոր ընկերություններ են ձևավորվում, իհայտ գալի շուկա և դա շատ ողջունելի է։ Հագեցվածության տեսանկյունից ինձ թվում է կարելի է դեռ աշխատել այդ ուղղությամբ, որտեղ շատ մարդիկ կան դեռ, որոնք սովորական փողոցից են բռնում և տեղ կաղաճելու առցանց ծառայությունների համար։ Վերջին հարցս, Yandex-ը շարունակելու է մնալ, աշխատել, զարգանալ Հայաստանում, ինչի՞ չեմ հասկանում։ Այո, անպայման, Հայաստանը, ոնց ես ասացի, մեր առաջի երկիրներ, մեր միջազգային զարգացման ընթացքում և նա այնպես լավ ստացվեց, որ օրինակ է ծառայում բոլոր մնացածին։ Երևանը, որ ճիշտ ասեմ, մի ամիս աշխատելուց հետո Եկատերինբուրգից շատ պատվեր էր անում, որը գոյություն ուներ արդեն մի տարի, իսկ մեկ ու կես ամսից Սանկտ Պետերբուրգից շատ պատվեր էր անում։ Այսօր այսքանը, կհանդիպենք։